Ամե քրիսի զրուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր Մարգարիտ Եսայանը։ Մարգարիտ, արդյոք ձեզ վիճակվել է ամանորը դիմավորել, ասենք, հանգստյան տներում, տնից դուրս, ռեստորանում, եւ որն է ձեզ համար սկզբունքորեն գերադասելի։ Ինձ համար բոլոր ձևերը ամանորը դիմավորելու գերադասելի են, եւ եղել են առիթներ, որ տանն են դիմավորել հիմնականում տանը, այսինքն 99% տանը, 1-2 անգամ եղել է ռեստորանում, եղել է նաեւ հանգստյան տանը, բայց մեծ մասամբ տանն ենք դիմավորում, բայց ինձ համար ավելի հետաքրքիր ու սկզբունքային է, երբ որ այդ օրը գիշերձյուն է գալիս եւ մենք երեխաներից հետ իջնում ենք մեր բակում ձների մեջ թավալվելու։ Սա ամենահետաքրքիր նոր տարվա դիմավորումն է։ Ասելով երեխաներին, նկատի ունեք թորներին։ Արդեն թորներից, բայց ես մի քիչ ետ գնացի եւ իմ ջահել տարիները հիշեցի։ Այդ նոր տարվա գիշերը 31-ի ինձ համար ամենահիշարժանն է։ Եվ հիմա էլ երեխաներից միշտ հենց այդ նոր տարվա գիշերներն են հիշում, երբ որ ձյուն է գալիս ու մենք դրսում թավալվում ձնագնդի ենք խաղում։ Արդյոք այն հանգամանքը, որ մենք շեշտը դնում ենք ոչ թե Սուրբ Ծննդի, այլ նոր տարվա ամանորի վրա, ստիպում է մեզ կենտրոնանալ սննդի բազմազանության եւ քանակի վրա, այսինքն սեղանի ճոխության վրա, հոգեվոր խորհուրդը, այսպես ասած, մոռացվում։ Չեմ կարծում, չէ, մենք չենք մոռացել հոգեվոր խորհուրդը, դա կա իհարկե, դրա ապացույցն է նաեւ այն, որ գնալով ավելի այդ խորհուրդը իմաստալից է դառնում, ապացույցը, որ մեր եկեղեցիներում միշտ բազմամարդ է, ինչը առաջ մի քանի տարիներ առաջ գոնե մենք դա չէինք կարող տեսնել, մարդիկ պահպանում են եւ պասը, եւ Սուրբ Ծնունդի խորհուրդը, եւ այցելում են եկեղեցիներ, դա կա իհարկե, բայց մյուս կողմից այդ սեղանների ճոխությունն էլ նույնպես հասկանալի է, մենք հյուրասեր ժողովուրդ ենք հայերես եւ ուզում ենք ամեն ինչ տեղը տեղին լինի, մեր տանտիկիները շատ շնորհքով են շնորհալի եւ ուզում են նոր տարվա գիշերը, նոր տարվա օրերին փայլել իրենց շնորհքով, դա հասկանալի է։ Բայց ինչպես են պաս պահում եւ ուտում բուդ, հակասության մեջ։ Ովքեր բուդ են ուտում, հաստատ պաս չեն պահում, իսկ ովքեր պաս են պահում, հաստատ բուդ չեն ուտում, և կարծում եմ, որ դրանք իրար հետ հակասության մեջ չեն, բայց կարելի է պասպահելով նույնպես այդպես լավ ուտել, և կարելի է բուդ ուտելով սոված մնալ, կարծում եմ։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Մարգարիտ Եսայանը։